10.4 միլիոն եվրոն գծվել է ջուրը, այսինքն մեր դեպքում կեղտաջուրը։ Օրեկան Երևանից միայն 400,000 մետր խորանարդ կեղտաջուր լցվում է Հրազդան գետ, որից հետո էլ գնում է եւ ոռոգում է այն պտուղները, որը հետո վերադառնում է մեր բնակարան։ Կեղտաջրերի չմաքրման հիճքերթում Հայաստանը բացարձակ առաջատարն է։ Ինչի չի դա շահագործվել։ Մինչև այսօր դա տենց այդ շենքը տենց կանգնած է, չի օգտագործվել, ինչի հայ կա քրեական գործ, բայց փաստը այն է, որ ավարտական ակտ ինքը չունի։ Ես, դուք ու մեր հեռուստադիտողը արդեն վճարել է այդ վարկից 12 միլիոն եվրո, որից 4 միլիոնը միայն տոկոսա գումար։ Արտադրական կեղտաջուրը ավելի վտանգավոր է։ Ջրային կոմիտեն, քանի որ պայմանագրի կողմ չի հանդիսանում, խնդրում ենք ուղղել այդ հարցերը տարածքային կառավարության, եթե չեմ սխալվում, տկեներ ասել, որ ուղղեն։ Հիմա դիմենք հարգելի կառավարություն, խնդրում ենք գտեք ով այս պայմանագրի կողմը հիմա եւ եկեք տեր կանգնեք այս կայանին։ Ութերորդ հարկ ոդքասթի այս թողարկմանը մենք կզրուցենք Երևանի եւ Հայաստանի կեղտաջրերի մաքրման խնդրի մասին։ Հետքի լրագրողներ Հայկ Մակյանը եւ Ռիմա Գրիգորյանը 2022 թվականին ուսումնասիրել են ամբողջ հանրապետության տարածքում կեղտաջրերի խորհրդային տարիներին կառուցված կայանների եւ սեփականաշնորհման պատմությունը եւ նաեւ Երևան քաղաքում ավելի քան 10.5 միլիոն եվրոյով կառուցված եւ այդպես էլ չշահագործվող աերացիայի մաքրման կայանի մասին։ Թեմայի վերաբերյալ այսօր կզրուցենք հետքի լրագրող Հայկ Մակյանի եւ Ժենյա Գևորգյանի հետ։ Ռիման հետքից դուրս է եկել, այժմ մեր խմբագրությունում չի աշխատում։ Հայկ, դուք Ռիմայի հետ սկսեցիք այս թեմայի ուսումնասիրությունը, ընդհանրապես կեղտաջրերը Հայաստանում մաքրվում են, թե չեն մաքրվում։ Եվ եթե չեմ սխալվում, այնտեղ մաքրման եղանակներ կա, բայց կխնդրեմ կարճ ասես։ Կեղտաջրերի չմաքրման հիճքերթում Հայաստանը բացարձակ առաջատարն է, այսինքն համատած հարևանների, օրինակ Վրաստանը 35, համարյա 35% կենսաբանական մաքրման է ենթարկվում, Ադրբեջանին ավելին, իսկ Հայաստանում կեղտաջրերի ընդհանուր 0.1%-ն են ենթարկում կենսաբանական մաքրման, ավելի շատ մեխանիկական փոքրինչ մաքրման պրոցեսներ ընթանում են, կա Որն է դրանց տարբերությունը։ Բացատրեմ, եթե կամ արի սկզբից ասա, իհարկե ինչ որքան տեսեք, կեղտաջուրը մաքրման մի քանի ստադիա ունի, առաջին ստադիան մեխանիկական մաքրումն է, որը էլի փուլերի է բաժանվում։ Օրինակը կարող եմ բերել արիացիայի մաքրման կայանի սովետական տիպի մասին, որը կենսաբանական մաքրումներ է անում, բայց այդ պրոցեսները հաջորդում են իրար։ Սկզբից մեխանիկական մաքրում, որը անհրաժեշտ է, հետո նոր կենսաբանական։ Առաջին փուլում կեղտաջուրը անցնում է ճաղավանդակներով, այդտեղ անջատվում են խոշոր թափոնները, հաջորդիվ անցնում է ավազորսիչի միջոցով, որտեղ ավելի մանր տարրերն են անջատվում, հետո գալիս է պարզարանների փուլը, որտեղ ջուրը հանգստանում է, այսինքն նստվածքի միջոցով անջատվում են այն մասնիկները, որոնք մնացել են ճաղավանդակից եւ ավազորսիչից, դրանից հետո գալիս է կենսաբանական մաքրման փուլը։ Դա ինչ է, ոնց է։ Կոնկրետ արիացիայի դեպքում կենսաբանական մաքրումը լինում է օդով հարստացնելու միջոցով, կեղտաջուրը հատուկ սարքավորումներով, աերոթենկերով հարստացվում են օդով, որտեղից եւ առաջանում է այդ անունը աերացիա։ Այդ գործընթացի անունն է։ Այո, աերացիա, այսինքն երբ որ մենք հիմա ասում ենք աերացիայի մաքրման կայան, դա զուտ իներցիայով ենք ասում աերացիա, որտեղ շատ վաղուց այդ մեթոդով չի իրականացվում կեղտաջրերի մաքրումը այն կեղտաջրերի մաքրման կայանում, որոնք իներցիայով ասում ենք աերացիայի կեղտաջրերի մաքրման կայան։ Կենցաղային կեղտաջուր եւ արտադրական տարբերություն կա, չէ՞, ասենք օրինակ պահածոների գործարանի կեղտաջրերը
էլի բոլորը գալիս են նույն տեղը, դեն լցվում, թե օրինակ այդ արտադրական բաները իրանց արտադրամասեր, այսպես ասած, իրանց կայաններն ունեն մաքրման։ Ենթադրվում է օրենքը, որը պետք է առանձին մաքրման կայաններ ունեն, հաշվի առնելով, որ արտադրական կեղտաջուրը ավելի վտանգավոր է, այսինքն իր մեջ ավելի շատ տոքսիկներ կան, եւ մենակ մեխանիկական մաքրումը, որը հիմա մենակ մեխանիկան կատարում է, ինքը չի լուծում այդ հարցերը, այսինքն այդ տեսանելի մասնիկները կարաս մեխանիկականով առանձնացնես, բայց ջրում լուծված այդ նյութերը թունավոր չես կարող մեխանիկական մաքրման միջոցով անջատել։ Այս պահին Երևան քաղաքում, այսինքն միլիոնից ավել քաղաքում գործում է մաքրման մեկ կայան Այրեցե անունով, որտեղ կեղտաջուրը միայն ենթարկվում է մեխանիկական, այն էլ միայն ճաղավանդակային փուլն է տեղի ունենում, այսինքն այդ կոշտները առանձնանում են, այո։ Բայց ուր է գնում լցում մնացածը։ Այդ ջուրը այդ մնացածը միշտ գնում է լցվում ջրային միջավայր, մեր դեպքում Հրազդան գետ, իսկ որոշ մասնագետներ ասում են նույնիսկ, որ ճաղավանդակով անցնելով Երևանի կեղտաջրերը ենթարկվում են կրկնակի աղտոտման, այսինքն այնտեղ կուտակված աղբերը կրկնակի աղտոտման են ենթարկվում։ Բայց չեն մաքրում են աղբերը։ Ինքը զուտ ճաղավանդակ, այսինքն կարելի է պատկերացնել ինչա կատարում, էլի ճաղավանդակներն սետկա է, այսինքն ինքը որսում է այդ մեծ թափոնը, հետո ջուրը անընդհատ որ գալիս է, էլի առնչվում է այդ թափոնի հետ ու ասենք այդ լուծված այդ նյութերը անարգել անցնում են եւ հոսում են Հրազդան գետ, այսինքն ինքը այնքան տեսանելի է այդ ճանապարհը, որ եթե մեր օրինակ ունկնդիրներ մեր ակնդիրներ ուզենա, կարա գնա Ղուկասավան գյուղ, այդ Այրեցեից այո 2 կիլոմետր հեռավորության վրա գտնվող տարածքում, այո, այդ մեծ տրամաչափի խողովակներից, թե ինչպես է այդ կեղտաջուրը լցվում Հրազդան գետ։ Մենք Ժենյան ուսումնասիրել նաև թե ձեր էթերապարակումից հետո ինչ է կատարվել, ինչ ընթացք է ունեցել, բայց միջև գալը Ժենյայի հարցումներին, ստացված պատասխանների վերլուծությանը մի փոքր խոսենք հենց այդ կայանի պատմությունից 2015-16 թվականներին Երևան քաղաքում այդ Այրացիայի հին խորհրդային կայանի նույն տարածքում կառուցվել է վարկային միջոցներով, ֆրանսիական վարկային միջոցներով ավելի քան 10 միլիոն եվրո արժեցած մի շենք, շինություն եւ իր ենթակառուցվածքներով մաքրման կայան։ Ինչի չի դա շահագործվել։ Մինչև այսօր դա այտենց այդ շենքը այտենց կանգնած է, չի օգտագործվել։ Ինչի հայք։ Ինչ էիք բարձել դուք։ Բարձելը կարանք հերթականությամբ ասենք, այսինքն այդ պատճառները ու ենթադրությունը պետքա ամեն մեկը իր համար ինքը անի։ Բայց այսօրվա դրությամբ արդեն անցել է շինարարությունը ավարտվել էր 16 թվականի դեկտեմբերին, մենք կարանք ոնց որ նշենք կայանի չօգտագործման տասնամյակն է արդեն ու հիմա արդեն կարող ենք ասել, որ 10.4 միլիոն եվրոն գծվել է ջուրը, այսինքն մեր դեպքում կեղտաջուրը, որովհետև վերջին մեր շփումների ժամանակ մասնագետները ասացին, որ այդ կայանը արդեն հնարավոր չէ շահագործել նույնիսկ ամենամեծ ցանկության դեպքում։ Պետք է արդիականացվի, պետք է նոր կայան ստեղծել։ Այն ժամանակ, երբ որ մենք անում ենք նյութը, դեռ կար այդ քննարկումը, որ պետք է գնահատում արվի, եղած է, բայց հիմա ինչ որ տենց երգեր գտնեն, շահագործող գտնեն, օպերատորի հետ պայմանավորվեն ինչ որ մի կերպ ու ինչ էլ եղել է, պետք է ինչ որ մի ձև բան անել, գտնել երկ, շահագործեն, բայց արդեն անցել է, ինչքան տարի անցել, արդեն այդ եմ ասում, տասնամյակն է նշվում չօգտագործման կեղտաջրի մաքրման կայանի ու ոչ սայլը տեղից չի շարժվում։ Այդ ժամանակ ինչ էր ասել ջրային կոմիտեն։ Նախում էր պատկանում այդ կայանը։ Ես երևի հա պետք է պատմությունը պատմեմ։ Հակիրճ ուղակի, ես որքանով որ հիշում եմ, դա կառուցվել է Երևանի ներդրումային ծիգի կողմից, կառուցել ավարտվել էր, հետագայում գույքը փոխանցվել էր ջրային կոմիտեի բալանսին,
Բայց այդ ժամանակ Viola ջուր ընկերություններ, որ Հայաստանում կեղտաբաների ջրամատակարարման եւ ջրահեռացման պատասխանատու օպերատորը չի վերցրել դա կառավարման։ Իրենք խոսել էին այդ ժամանակ Viola ջուրն ասել էր ինչի չի վերցրել։ Այսինքն ինքը այդպես պարտավորություն էլ չունի։ Այստեղ մի հատ խոսենք։ Բայց բանակցել են չէ իրենց հետ։ Այո, հերթով խոսենք։ Տեսեք, մի քանի հանգամանք ոնց որ զուգադիպել է։ Այսինքն մենք այդ նյութով հենց 22 թվականից փորձել ենք հասկանալ այդ որն է անհաջողության գաղտնիքը, որովհետև դա ոնց որ աբսուրդ է, երբ որ դու ունես այդ ձևի լուրջ խնդիր, պահանջ, կեղտաջրի մաքրման կայանի, դու կարող ես գտնես միջոցներ, վարկային միջոցներ, ցենց սարքում ես բան ու չես շահգործում։ Այսինքն պետքա, չգիտեմ, դրա համար էլ ինչ որ դա տաղանդ է։ Ու ըստեղ հանգամանքներ ասեմ, ինչեր տեղի ունեցել 16 թվականի դեկտեմբերի 30-ին շինարարությունը ավարտվել էր։ Կեղտաջրի մաքրման կայանը կառուցել էր Սադե ընկերությունը, Viola ջուր ընկերության դուստր ընկերությունը, ֆրանսիական։ Նախ պետք է ասել, որ հենց պայմանագրում նշված էր, որ ծրագիրը իրականացվել է 70%-ը հենց ծառայությունները եւ սարքավորումը պետք է լինեն ֆրանսիական, այո։ Եվ երբ որ պետք է արդեն ավարտական ակտը կազմվեր, այսինքն առաջին աշխատանքային օրը 16 թվականի դեկտեմբերի 30-ից հետո հունվարի 11-ին ծրագրի ինժեները ասում է, որ որոշակի խնդիրներ կա։ Բայց այս վերջերս որ խոսում ենք, էլի, երբ որ ծիգի համայնքային զարգացման ծիգը, որը պայմանագրի կողմն էր, մեկնաբանում է այդ աշխատանքները թե ինչպիսին են, հասկանում ենք, որ դա չի եղել երևի թե գլխավոր պատճառը, որտեղ ասում է, ասենք մի տարի կառուցել են ու այդ աշխատանքները ասում է թերիա, դա ինչ որ մի 2 ժամվա լուծելու հարց է եղել։ Ծիգի նախկին տնօրենն է օրինակ, այտենց մեկնաբանություն տվել հարցազրույցներից մեկում, դաժե մանրամասն ասել է թե ինչ է եղել անելու, ասել է մի հատ դիտահոր կար, որը պետքա այդ կեղտաջրերի այդ հոսքը, որ հին հունով գնում էր այդ ճաղավանդակներ, պետքա բերեին նոր այդ կեղտաջրերի մաքրման կայանի մեջ, այդ էլ ենթադրվում է, որ այդ շահառուն երբ լիներ, երբ որ օպերատորը լիներ, այդ բախտ պետքա արվել։ Ու տենց մնում է, ու տենց օթի մեջ նույնիսկ ավարտական ակտ է կազմվում առանց ամսաթվի, որը տենց դրա հիման վրա կա քրեական գործ, բայց փաստը այն է, որ ավարտական ակտ ինքը չունի, պետական գրանցում չունի, օթի մեջ է, այո, կայանը կառուցվել է օթի մեջ։ Այստեղ որ ասեցի մի քանի հանգամանք կար, այդ հանգամանքներից է խոսենք։ 2017 թվականի հունվարից ջրահեռացման եւ ջրամատակարարման եւ կայանների շահգործման համար պայմանագիր է կնքվում արդեն Viola ջուր ընկերության հետ։ Այսինքն այդ նախկին, չգիտեմ, Երևան ջուր, ջրմուղ կոյողի, լորի ջրմուղ կոյողի բոլորը գալիս են, այո, մտնում են, այսպես ասած։ Հա, եւ դրանց մեջ մտնում էր գոյություն ունեցող Հայաստանում 6 կեղտաջրերի մաքրման կայանը, բայց այդ պահի դրությամբ 16 թվականի նոյեմբերին, երբ որ այդ պայմանագիրը ստորագրվում էր, այդ 6 կայանի մեջ մտնող Արիացիայի կեղտաջրերի մաքրման կայանը այն կայաններ, որը այդ ինչի մասը խոսում ենք, ճաղավանդակներն էին, այսինքն նոր կայանը դեռ չէր կառուցվել, այո։ Ու հետևաբար ինքը պարտավորություն չուներ շահագործել նոր կեղտաջրերի մաքրման կայան, երբ որ գրած Արիացիայի մաքրման կայան, ենթադրվում է հին Արիացիայի մաքրման կայան, բայց պետք է փոխանցվեր հայտնի, չէ՞։ Այո, որովհետև երբ որ այդքան մեծ ներդրում ես անում ու չես լուծել օպերատորի հարցը, համարի ոչ մի բան չես արել, էլի։ Լավ, հիմա տեսնենք Ժենյան ձեր նյութի հրապարակումից 4 տարի հետո նորից փորձելա parzi ընթացքը, տեսնենք ինչ են արձագանքել պետական կառույցները։ Ժենակ, խնդրեմ ասես, որ կառույցներին ես ուղարկել գրություններ եւ ինչ են պատասխանել։ Գրություններ ուղարկել են ՏԿ-ին, ջրային կոմիտեին, Viola ջրին, տարածքային զարգացման հիմնադրամին ու նաեւ ըստ մեր տեղեկությունների փոխանցվել էր պայմանագրային փաթեթը, բայց պարզվեց, որ նման բան չի եղել։
Նաև ֆինանսների նախարարությանն ենք ուղարկել գրություն, որպեսզի պարզենք առհասարակ այդ վարկի որ մասն է մարվել։ Այդտեղ վարկային միջոցներ կար, ֆինանսների նախարարությունից ինչ է սպառզել։ Նախ վարկային միջոցները բացի այդ 14-ից 2008 թվականին վարկը ընդհանուրով վերցրել են, կազմվել է 24 միլիոն եվրո ու Ֆրանսիայի կառավարությունից են վերցրել։ Ֆրանսիայի կառավարությունից եւ մոտ 1 ամիս առաջվա դրությամբ ես, դուք ու մեր հեռուստադիտողը արդեն վճարել է այդ վարկից 12 միլիոն եվրո, որից 4 միլիոնը միայն տոկոսա գումար։ Մնացած 8 միլիոնը մայր գումարն է մարվել։ Հարցումներ ուղարկել ենք տկեն, ջրային կոմիտե, Veolia ջուր եւ պատասխաններից կարելի է ուղղակի ենթադրել, որ ոչինչ չի արվում։ Մենք գիտենք նաեւ, որ փաթեթը պայմանագրի փոխանցվել է տարածքային զարգացման հիմնադրամին։ Հարցում ենք ուղարկել նաեւ իրենց, սակայն իրենք նշել են, որ որևէ գործառույթ չի իրականացվել եւ իրենք ունեն ուղղակի պահնորդական գործառույթ, այսինքն իրենք ոչ մի բան չեն կարող անել։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունից հարցրել ենք, թե ինչ փուլում է, ինչու չի գործարկվել, որովհետեւ ավելի վաղ կառավարության 2021-ից 26 թվականների գործունեության միջոցառումների ծրագրում նշված էր հստակ, որ 2022 թվականի դեկտեմբերի 2-րդ տասնօրյակին, այսինքն դեկտեմբերի 20-ին միջև, շատ եթե բառացի ասեմ, պետք էր ավարտել պայմանագիրը, քանի որ ինքը ավարտուն փուլում չի գտնվել, գույքը գրանցել վերջապես եւ հետագա քայլեր մշակել կայանը շահագործելու համար։ Այսինքն կառավարության այդ ծրագրի կատարման միջոցառումներում գրված է, փաստացի չի կատարվել։ Չի կատարվել, շատ բարձ հարց էինք ուղղել, թե ինչու չի կատարվել եւ ինչ գործողություններ են իրականացվել տկենին, էլի առհասարակ դրա ուղղությամբ։ Պատասխանը այն էր, որ քանի որ պայմանագրի մի կողմը լուծարվել է արդեն, որը քաղաքապետարանի ենթակայության տակ գործող ծիգներ, պայմանագիրը մնացել է օդում։ Եվ փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը հենց նշել էր, որ լիազոր մարմնի բացակայության պայմաններում չի կարող այդ ծրագիրը իրականացվել։ Բծինի պատասխանը, հա։ Այսինքն եթե լուծարվել է պետական համայնքային այդ կազմակերպությունը, որը որ պայմանագրի կողմ է եղել, նշանակում է հնարավոր չի այրացիայի կայանը նույն տրամաբանությունը հուշում է, որ չի կարող լուծարվել մի բան առանց իր պարտավորությունները ինչ որ մեկին փոխանցելու։ Ինձ թվում է հենց գլխավոր խնդիրը ստեղ դա է, որտեղ երբ որ մենք խոսում ենք Ջինջ ընկերության տնօրեն Էդուարդ Մեծրոպյանի հետ, էլի փորձում ենք էլի հասկանալ վերջ-վերջո պատճառը որն է, որ չի գործում կայանը հիմա ծախսվել է գումարը կայանը կանգուն է ու չի գործում։ Մենք հասկացանք, որ այդտեղ այդ անընդհատ ինչ որ մեկի լուծարումը մյուսին փոխանցվելու մեջ է, որ ամբողջությամբ պարտականությունները հանձնված չեն եղել։ Օրինակ նույն հիմնադրամին, որ հարցումն ուղարկել էինք, տարածքային զարգացման հիմնադրամին, որ հարցումն ուղարկել էինք, ինքը նշել էր, որ մեզ պայմանագրային փաթեթ չի փոխանցվել առհասարակ։ Այսինքն տարածքային զարգացման հիմնադրամը իսկ ոնց է այդտեղ հիմա պահնորդական, այսինքն պահպանում է շենքը, ինչ իրավասությամբ է պահպանում։ Ամենայն հավանականությամբ ուղղակի տարածքի պահպանության հարցն է այդտեղ։ Ինչ ես մտածում, հայ։ Մի հատ որ մեզ լսողներին եւ տեսնողներին բարձ լինի, այդ արագ ասենք, էլի 17 թվականին, երբ որ արդեն կայանը շինարարությունը ավարտված էր, բայց ավարտական այդ ակտը չկար, համայնքային զարգացման ծիգներ, որ այդ նույն թվականին լուծարվեց նոյեմբեր ամսին, եւ իր այդ փաթեթը փոխանցվեց ջրային կոմիտեին, ջրային տնտեսություն ծիգին, այո, բայց ջրային կոմիտեի ծիգին, այո, բայց պետք է հասկանալ, որ այս ծիգերը, այսինքն իրանցով, որ այսինքն կառավարություն պետք է որոշում իջեցնի իրանց, որ իրանք կատարող են, էլի։ Օրինակի համար ջրային տնտեսություն ծիգը կեղտաջրի մաքրման հետ կապված ոչ մի բան չունի, էլի, այսինքն այդ հզորությունը չունի ոչ մասնագիտական, ոչ փորձի, իրանք անում էին ոռոգման հետ կապված հարցեր։ Դե ծիգերը, հանրապես ծիգերի իմաստը այդ ինչ որոշակի ծրագրեր կամ կոնկրետ ծրագրեր իրականացնելն էր։ Օրինակ Երևանի ներդրումային ծիգը հիմա էլ կա, օրինակ Երևանի մետրոյի աջափնյակ կայարանը, որը կառուցում են, հիմա այդ ծիգն է կառուցում։ Օրինակ ճանապարհներ, կամուրջներ, ճանապարհներ կա Երևանում, ինչ որ էստագադաներ, իրանք են դրա կառուցումը։ Այսինքն կոնկրետ ծրագիր կա, այդ ծրագրի իրականացնող մասնագիտացած մի քիչ էլ երևի կարողություններով կամ ավելի շատ կարողություններով պետական կառույցներից ավելի շատ կարողություններ ունեցող անձնակազմով են դա անում։ Հիմա եթե Երևանի քաղաքի այդ ծիգը, որը որ պայմանագրի կողմն է եղել,
արել է, պատվերը տվել է, եկել է այդ կառուցել են, ավարտել են կամ կառուցել հասել են մի հատ կետի եւ փոխանցել են դա ջրային կոմիտեի ծիգին։ Հիմա այստեղ հարց առաջանում լավ որ փոխանցել են, որ փուլով են փոխանցել, ավարտված վիճակում են փոխանցել, նա ոնց պիտի շարունակել եւ լրիվ ես քո հետ համաձայն եմ, որ այդ ամբողջ ընթացքը կազմակերպելու պատասխանատվությունը իրավասությունը դա կառավարությանն է, էլի։ Այսինքն եթե երկար չի տևել, ծիգը ոնց որ շատ չի բան արել, այդ բերի տակ դիմաց է 2019 թվականին այդ ծիգն է լուծարվում, ջրային տնտեսության ծիգը լուծարվում է եւ այդ փաթեթը գնում է տարածքային զարգացման հիմնադրամին, իսկ հիմնադրամը պատասխանել է Ժենիայի գեղեցիկ կազմված հարցմանը, որ այդ փաթեթում չկա այրացակեղտաջրի մաքրման նոր կայանի մասը։ Միայն 2025 թվականից կայանի պահնորդական, հա։ Այո։ Ծառայություններն է իրականացնում։ Այսինքն անվտանգության աշխատակիցներ կան, բայց այդ քիչ բան չի պետք է ասենք, որովհետև այսինքն այս որ հիմա անհնարին է այսի շահագործել, կապված է նրան հետ որ թալանված է։ Այսինքն այն ինչ հնարավոր թալանել, բայց այդ թալանը հետևանք է եղել։ Այո, իհարկե, այսինքն նույնիսկ եթե չթալանվեր, այսինքն այդ մաշվածությունը, չգիտեմ, բետոնի, այնտեղ պոմպերի բանման, իրան արդեն դարձում է պրոֆամպիտան։ Դե լավ, եկեք մենք էլ բանից խոսենք, էլի, այդ պետության պետական կառույցների անպատասխանատվությունից։ Այսինքն 10 միլիոն եվրո, 14 կնեք, 14 միլիոն եվրո մենակ էս կայանի վարկն է, վրան տոկոսները ինչքան է տարեկան տոկոսը չգիտեմ։ 1.7, հա։ Կոնկրետ տոկոս չեմ հիշում։ Տոկոսը կարծեմ ընդհանուր այդ բանի մեջ լինում էր պլյուս 4 միլիոն, եթե չեմ սխալվում, այսինքն 14 միլիոն, այդ վարկն է, այդ ժամկետում որ պետքա մարվի, պլյուս տոկոսները հաշվարկված լինում է։ Եթե սխալվեմ նյութի մեջ, որ այդ մանրամասները դուք գրել եք, մենք դնելու ենք այս մեր քննարկման զրույցի YouTube-ում նկարագրություններ բաժնում կնայեն։ Բայց ասածս այնա, որ պետական կառույցների անպատասխանատու վերաբերմունքը եւ եթե օրինակ ծիկը փակվել գնացել է, լավ հասկացանք, այս մի ծիկը լուծարվել է, բայց այդտեղ չկար կառավարություն, չկար նախարարություն, ֆինանսների նախարարություն օրինակ հարց չպետք է տար կառավարության նիստերից որևէ մեկում կամ այնտեղ կա նախարարների կոմիտեի նիստեր, բաներ, որ ասեն, որ վարկ ենք փակում։ Դա պետական բյուջեի միջոցներով է, հարկերից հավաքված գումարներով մենք վարկ ենք վճարում, ումից որ վերցրել ենք այդ պարտքով գումարը, բայց ոնց որ մի ապրանք ենք առել տան համար, այսպես մի քիչ եթե ավելի կենցաղային դարձնեմ այս պատմությունը, եւ այդ ապրանքը չի աշխատում, դրած է մեր աչքի առաջ, տեսնում ենք, բայց վարկը վճարում ենք եւ հարց չի առաջանում, ինչի չի աշխատում այս մեր ապրանքը։ Ուղղակի կարծում եմ ստեղ հանրային վերաբերմունքի հարց էլ կա, այսինքն անհրաժեշտությունների ոնց որ թոփում էսի ամենաանհետաձգելին չի ու իրանց խանգարողը չի։ Օրինակի համար երբ որ գալիս են հարցում ինչ խնդիրներ ունի համայնքը բանման, երբեմն օրինակ կեղտաջրերի այդ հեռացմանը այտենց ամենաառաջին տեղում չի, որովհետև երբեմն նաև տեսանելի չի։ Օրինակ հա կան տեղեր, որ շատ տեսանելի է, նույնիսկ չգիտեմ, շոշափելի է, զգայարաններով կարա զգացել է, ինչքան ավոր մասիսում բան, բայց մյուս տեղերը, այսինքն կեղտաջրը ոնց որ չկա, այսինքն մենք հեռացնում ենք մեզնից ու հաշվի առնելով ինչ մեծ ռեսուրսներ է պետք այդ հարցը լուծելու համար ու հաշվի առնելով որ առանձնապես մեծ ոնց որ բան չկա այդ հարցի շուրջ հանրային ճնշում այդ հարցը ինչ sense ոնց որ բան է անում սղծվում է այսինքն մարդկանց վերաբերմունքն է էլի մենք օրինակ մեր հասարակությունը դա որպես առաջնահերթություն չի ընկալում ու չի պահանջում, պահանջատեր չի այդ հարցում, հետեւաբար նաև կառավարությունն էլ, եթե չկա պահանջ, երևի թե չի զբաղվում դրանով, իսկ պետական այդ կառույցներն էլ, եթե չունեն պարտավորություններ, չկա վերահսկողություն, ոչինչ չեն անում։ Տեսեք, նայեք օպերատորի հարցը, որ չի լուծվել։ Այսինքն ինքը սարքել է այդ 10.4 միլիոն եվրո արժողությամբ այդ մեծ կառույցը ու դրանից միջև այդ չի լուծել իր այն հարցը, ով է էսի շահագործելու։ Ու երբ որ հասել է դրան, պարզվել է, որ շահագործողը այնպես թիվ է ասում, որ ինքը պատրաստ չի տալ։ Օրինակ Վիոլա ջուր ընկերությունը ասել է իր գինը, ինչ արժի, որ ինքը շահագործի տարեկան 1.4 միլիարդ դրամ։
բայց պետությունը չի համաձայնվել։ Դավիթ ուրիշ կազմակերպություն կա, որ կարա շահագործի։ Եղել են քննարկումներ տարբեր կազմակերպ ջրային կոմիտեն է քննարկել, չգիտեմ 18 թվականին կարծեմ, գերմանական իսպանական ընկերությունների հետ ավելի մատչելի գնով, չգիտեմ, եղել 700 միլիոն դրամ տարեկան բան, բայց էլի ոնց որ գործը գլուխ չի եկել, չգիտենք ինչ պատճառներով։ Իսկ ջրային կոմիտեն ինչ էր պատասխանել, գնաց։ Ջրային կոմիտեին նախ ինչ էինք հարցրել էինք առասարակ մի քիչ ավելի հետ գնան, տկեն իրեն ինչ որ բան էր տվել, հնարավորություն էր տվել ջրային կոմիտեին 2022 թվականից հետո որոշակի process-ների մեջ ներգրավվելու եւ ջրային կոմիտեն ստեղծել էր փաթեթ, նախագծի փաթեթ եւ ուղարկել էր կառավարություն ավարտական փուլի հասցնելու պայմանագիրը։ Մեր հարցման մեջ դա էինք հարցրել նաեւ ինչու չի էլի, վերջապես ավարտվել այդ պայմանագիրը ավարտական փուլում չի գտնվում։ Ջրային կոմիտեի պատասխանից ես հասկացա, որ իրենք նաեւ մի քիչ ավելի բարգացած են ու ոչ մի բանի մեջ չկան կոպիտ ասած, որովհետեւ նշել էր, որ ջրային կոմիտեն քանի որ պայմանագրի կողմ չի հանդիսանում, խնդրում ենք ուղղել այդ հարցերը տարածքային կառավարություն, եթե չեմ սխալվում, տկեներ ասել, որ ուղղենք։ Հիմա դիմենք հարգելի կառավարություն, խնդրում ենք գտեք ով այս պայմանագրի կողմը հիմա եւ եկեք տեր կանգնեք այս կայանին։ Այստեղ նաև շատ ամբողջ ապարատով, չգիտեմ, նախարարություններով, կոմիտեներով մի հատ լարվեն ու տենց կարանան լարվողը չեն հայք։ Այստեղ է ջրային կոմիտեի վերջին նախադասություններին շատ դուր եկել ինստիտուցիոնալ կապի խզման պայմաններում պայմանագիրը մինչ օրս մնացել է անավարտ ու ինձ թվում է խնդիրը հենց այդ է, այդ ինստիտուցիոնալ կապի խզումն է, որը չի եղել ճիշտ համագործակցության արդյունքում։ Նույնը Վիոլա ջուր նաև հարցում էինք ուղարկել, որովհետև ինքն էլ քննարկումների մեջ եղել է եւ այլն այդ 1.4 միլիարդ դրամը, որ ներկայացվել է սպասարկման համար, որից հետո իրանք ընդհանուր հայտարարի չեն եկել։ Վիոլա ջրին էլ էինք խնդրել ասել, թե ինչ շահագրգիռ կողմերի միջև ինչ քննարկումներ են եղել։ Պատասխանել էր էլի նույնը, քանի որ Վիոլա ջուրը պայմանագրի կողմ չի հանդիսանում եւ նրան վարձակալությամբ տրված չէ այդ գույքը, խնդրում ենք այդ հարցերը ուղղել ջրային կոմիտեին։ Հետո ջրային կոմիտեն էլ արդեն տկենն էլ ամենատարամաբանականը երևի հենց Վիոլա ջրի պատասխանն է, էլի, որ մենք իրանք իրականում ոչ պատվիրատուն են, ոչ կառուցողն են, ոչ շահագործող են, չի հասել իրենց։ Միակ կապ ունեցող բանը, որ այդ տարածքը 64 հեկտար, որտեղ գտնվում է Կեղտաջրի մաքրման 64 հեկտար, այո։ Իրա վարձակալության տակ է հիմա Վիոլա ջրի։ Հետաքրքիրն է, շատ լավ այդ որ ոչ ոք տարածքը, բայց ոչ կայանը։ Տարածքը, այո, տարածքը։ Հիմա այդ դրան եմ ուզում, որտեվ ինքը նույնիսկ պետական գրանցություն ունի։ Կայանը երևույթին չկա։ Այսինքն տարածքը միայն տարածքի մասին է խոսքը, ու երբ որ մենք ուզում էինք 22 թվականին գնայինք մեր դաշտային աշխատանքներին, այսինքն կայանը տեսնելու, նկարելու, հարցում էինք ուղարկել Վիոլա ջրին, ու նույն պատասխանն էր, որ ինքը գույքի հետ կապ չունի, հետեւաբար չի կարա թույլ տա, ոնց որ ուղղեք ձեր հարցերը ջրային կոմիտեն էլ մեզ առաջարկում էր, որ Վիոլա ջրի հետ բանակցենք, ու արդյունքը այն եղավ, որ ամեն դեպքում մենք մտանք այդ տարածք, ու այդտեղ շատ հարցերի պատասխան տրվում, թե ոնց մտանք։ Մենք ուղղակի ոչ գլխավոր մուտքից, մի հատ ուրիշ կողմով մուտք գործեցինք տարածք, ցանկապատված ու էդ էլ էր կարևոր, այսինքն հասկանալ, որ այսինքն ցանկացած մեկը կարա մտնի ու բացի ոնց որ ռեպորտաժ անելուց ինչ ուզի անի, վերցնի գողության ռիսկ կարող է լինել, ինչ ուզի անի, ու այդ պահին, երբ որ մենք մտնում էինք տարածք, հովիվը իր նախիրի հետ մտել էր այդ տարածք եւ այտենց իր նախիրներ արածացնում, այսինքն այդ ձևի sense ազատ վիճակ էր, ու երբ որ անվտանգության աշխատակիցները եկան ու այտենց մեզ ուզում էին հեռացնեին, մենք այդ արգումենտը բերեցինք, որ ասենք օրինակ ժողովրդներն են կարող ազատ մտնեն, իսկ ասենք այս հանրային միջոցներով կառուցված Կեղտաջրի մաքրման կայանի մասին ռեպորտաժ անող լրագրողը չի կարող մտնի այստեղ։ Այստեղ իսկապես հետաքրքիր է ջրային կոմիտեի պատասխանի այդ ինստիտուցիոնալ կապի բացակայությունը, հիմա ինստիտուցիոնալ կապ ոնց կարող է ստեղծվել կառավարության անդամների միջև, օրինակ
Ղալամքարյանը ջրային կոմիտեի ղեկավարը, Խուդացյանը, տարածքային կառավարման նախարարը, Հովհաննիսյանը ֆինանսների նախարարը, որը որ այդ ամբողջ ընթացքի ֆինանսական հարցերն է հետևում եւ խնդրում ենք կապվեք իրար հետ պարոնայք գուցե պետք է խոսել գուցե պետք է խոսել, հա, եւ այդ կայանը շահագործման հանձնել, որովհետեւ այդ կայանի չշահագործման հետևանքով կեղտաջրերը լցվում են շրջակա միջավայր եւ վնասվում է նախ մեր շրջակա միջավայրը, մեր ջրային ռեսուրսներն են վնասվում, իսկ Երևանում այս տարի մեծ շուկով կառավարությունը պատրաստվում է հյուրընկալել COP17 այդ բնապահպանական մեծ համաժողովը, որը 2 տարին մեկ անգամ է լինում, Հայաստանը առաջին անգամ է հյուրընկալող երկիր եւ երևի ամեն շաբաթ ազդարարվում է թե ինչպես ենք պատրաստվում, ինչ շինարարական աշխատանքներ այդ բանում համաժողովի վայրում իրականացում կառավարությունների վրա գումարներ հա ծախսում, որպեսզի կարողանա հավուր պատշաճի դիմավորել, իսկ մենք հավուր պատշաճի ենք վերաբերվում մեր բնությանը, շրջակա միջավայրին պաշտպանում ենք կեղտաջրերից շրջակա միջավայրը։ Այս շատ կարևոր է, որովհետև եթե քանակապես էլ ասենք, օրեկան Երևանից միայն 400,000 մետր խորանարդ կեղտաջուր լցվում է Հրազդան գետ, որից հետո էլ գնում է եւ ոռոգում է այն պտուղները, որը հետո վերադառնում է մեր բնակարան, այսինքն այդ ինչ որ փուլ է, որը պետքա մարդը գիտակցի եւ պահանջի, այդ ամենա երևի տարական բանն է, իսկ սկզբնական մակարդակն է, իսկ եթե 400,000 մետր ավելի պատկերավոր ասենք, դա նույնն է ոնց որ ունեք 3 լիտրանոց 133 միլիոն շիշ։ Բան տարա։ Հա։ Ամեն օր Երևանից։ Այդ կայանը հենց այդ արտադուղականության էր 400,000 մետր խորանարդ ջուր կարար ինքը մաքրեր օրեկան ու բացի նրանից որ չի մաքրում այդ կայանի չօգտագործելը նաև ուրիշ հետևանքներ ավելի ինստիտուցիոնալ հետևանքներ ունեցավ մեզ հայտնի 2 դեպք գիտենք մաքրման կայանի կառուցման ծրագրեր դրամաշնորհային որոնք կասեցվել են զուտ այս դեպքի հետևանքով երբ որ իրանք իսկ որտեղ էին այդ տեղերը բայց կսյուսանում բանում կա մի քանի հատ Սևանի այդ որոշակի դրամաշնորհային միջոցներով Սևանում կա Գավառի կայանը, Մարտունու կայանը, Վարդենիսի կայանը եւս կայաններ կան Ջերմուկում, Դիլիջանում կենսաբանական կայան ճիշտ է փոքր, բայց կա Փարաքարում, այսինքն հայտնի ջինջ ընկերությանը։ Հա, հիմա կարծես ավարտվել է կամ ավարտվում է Արարատում, էլի մաքրման կենսաբանական կայան Արարատ քաղաքում։ Այո, կա նաև նախագիծ Տաշիրում, էլի ինչ որ հիբրիդային բնահեն մաքրման կայանը կառուցվում։ Բայց ամեն դեպքում գլխավոր կեղտաջրի մատակարարը դա Երևան քաղաքն է, այսինքն 60%-ից ավել է Երևան բնակչությունը մեծ է։ Ու հետաքրքիր է, այսինքն եթե կոպ օգտակար չլինի, այդ կոպը զուտ միայն կավելացնի կեղտաջրի քանակը, այդքանի որ կան այդ հազարավոր հյուրերը որ կան, բայց մենք գիտենք որ հա կոպը իր դրական ազդեցությունները թողում է, այսինքն երկրի ճանաչելիությունն է մեծանում, երկրի խնդիրներն են մեծանում, բայց շատ կարևոր է որ դրան զուգընթաց, այսինքն ներքևից լինի այս պահանջը թե այդ օրերին, թե հիմա, այսինքն նախապատրաստական, որ այսինքն լսելի լինեն մեր խնդիրները, այդ միջազգային գործընկերների մոտ կարողանանք այդ վստահությունը ներշնչենք, որ ել չենք անի արեցեի նման այտենց ծախողումներ ու փորձենք ինչ որ այս վատ փորձից դասեր քաղել ու առաջ գնալ։ Իսկ բժիշկ մասնագետներն ինչ են ասում, այս դու բնապահպանների հետ եք խոսել կոպի շրջանակում, կոպի օրակարգում ընդհանրապես այս կեղտաջրերի կառավարման հարցը կա։ Նայ կոպի օրակարգը հրապարակվել է արդեն նախնական օրակարգը 4-րդ կետով այնտեղ կա մի ծրագիր ֆրանսիական, որը իր մեջ ներառում է նաև կեղտաջրերի մաքրման հարց, բայց թե Հայաստանը ինչքանով է պատրաստ քննարկելու այդ հարցը, դա դեռ չգիտենք։ Այսինքն պետք է լինի հստակ առաջարկ,
ուղղություն, որովհետև այնտեղ կա նաև կետ, որով քննարկվում են տվյալ երկրի հիմնախնդիրները, բնության, շրջակա միջավայրի եւ այլն։ Այդ ժամանակ Հայաստանը հիմա ունի լավ առաջարկ ներկայացնելու այդ խնդիրը եւ իրոք ասի, որ չեն կանի տենց բան, որովհետև Արիացյան ինքը հիմք է հանդիսացել մյուս ընկերությունների անվստահության համար, այսինքն էլ Հայաստանին չեն վստահում ուղղակի։ Կարծում լավ առաջարկ է, եթե լինի հստակ պահանջ, ձևակերպում, կոպը կօգնի ինչ որտեղ այդ հարցում քննարկումներ գոնե ավելի շոշափելի դաշտ կբերի։ Լավ, հուսանք մեր զրույցը ինչ որ ձև կարող է հնարավորություն կամ կարող է որևէ կերպ նպաստել, որ կեղտաջրերի մաքրման կայանը վերջապես գտնի իր տիրոջը եւ շահագործողին եւ 15 թվականից հետո 10 տարի հետո գոնե կյանք ստանա, էլի, այսպես ասած։ Այստեղ մի բան կարող եմ ավելացնել, քանի որ ընտրություններ էին նաև, մենք ուսումնասիրել էինք նախընտրական ծրագրերը։ Ինչ են խոսում։ 19 դե 18 քաղաքական ուժ մասնակցեց, որոնցից 10-ն էին ներկայացրել նախընտրական ծրագիր, միայն իշխող ուժի քաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագրում կար դրույթ կեղտաջրերի մաքրման, մի նախադասությամբ ուղղակի ձևակերպված էր երկարաժամկետ հեռանկարում բացառել օգտագործված ջրի բաց թողումը բնություն։ Դե այդ նախադասությունը կարդալուց հետո ես բնականաբար տեն շատ դուրս չվերաբերեցի, որովհետև ինքը ոչինչ չասող նախադասություն է, բայց տվեցի արհեստական բանականությանը, խնդրեցի, որ ինքը մեկնաբանի էս դրույթը առհասարակ ինչ է ենթադրում, եւ ինքը ասաց, որ սա չի կարելի լուրջ ընդունել, կենացային մակարդակեն շակերտների մեջ այդ արտահայտությունը բերեց, որ սա ուղղակի ժողովրդի նախընտրական ծրագրում ժողովրդին համոզելու դրույթ է, այո, որովհետև չկան ոչ ժամկետներ, ոչ հեռանկարներ, ոչ նպատակներ, ոչ էլ կատարողներ։ Դե գնա արհեստական բանականության տեղ ասա թող քեզ մաքրման կայան սարքի։ Պետությունը sense կասեր։ Բայց այդտեղ մի հատ մասնակիցները լավ պատկերավոր ներկայացնում են թե խի ենք մենք անտարբեր կեղտաջրերի նկատմամբ։ Ասում եմ մենք շատ զգայուն ենք ու շատ ենք կարևորում այն ինչ որ մտնում է մեր տուն, չգիտեմ, ջուրը, լույսը, գազը եւ շատ անտարբեր ենք այն ամենը ինչ որ հելնում է մեր տնից։ Աղբը, կեղտաջուրը։ Այսինքն հարգելի հանրությանն էլ պետք է մենք կոչ անենք, որ ավելի ուշադիր լինենք այն ամեն ինչի եւ ավելի պատասխանատու լինենք այն ամեն ինչ որ մեզնից հեռացնում ենք։ Քանի որ դա հետո վերադառնում ամեն դեպքում։ Քանի որ ինչպես Ժենյան ասաց, մեր սեղաններ է վերադառնում, ոնց էլ պտտվենք։ Շատ լավ։ Մենք այս զրույցի նկարագրությունների բաժնում կդնենք այն հոդվածի հղումը, որը որ պատմում է հենց Այրացիայի կայանի կառուցման կամ այսպես Այրացիայի կայանի ոդիսականն է ներկայացնում, անհաջողության գաղտնիքն է ներկայացնում եւ կամ այս զրույցի հրապարակումից հետո կամ դրան նախորդող շրջանում կհրապարակվի նաեւ մի հոդված, որը որ այս նախորդ հոդվածի հրապարակումից հետո հետևանքների, արդյունքների մասին է, հարցումներ, ուսումնասիրություններ եւ ես հիշեցնեմ, որ եթե դուք մեր խմբագրության հետքի աշխատանքը կարևորում եք եւ ուզում եք ֆինանսապես օգնել մեր խմբագրությանը, կարող եք սկսած ընդամենը $2 մեզ աջակցել Patreon-ի միջոցով, որի հղումը կգտնեք նույնպես այս տեսանյութի նկարագրությունների բաժնում, ինչպես նաև հետքի նյութերին հետևելու համար բաժանորդագրվեք հետքի հենց YouTube-յան ալիքին եւ հետևեք մեզ մյուս սոցցանցերում։